Farmo si zu mech. Halleluja. Vogor mirin zastvas, ko vogor mutyampes, yev komets vogor mutyampes jengjin im anorenutyunere. Ispar lvain zanorenutyunits yev sertirin zim mechkits. Vorovetev yes chanachumem im anorenutyunere yev im mechn amen zhamanak im arachina. Miayn kes dem meganchetsi yev chara ko achki arachin gortsetsi. Vor du artar lines ko khoskerov yev makul lines ko datastanum. Ահա ես անօրենությունով եմ ծնվել եւ մեղքով հղացավ ինձ իմ մայրը։ Ահա դու սիրում ես ճշմարտությունը երիկամունքներում եւ ծածուկ տեղը իմաստություն կսովորեցնես ինձ։ Սրբիր ինձ զոպայով եւ ես մաքուր կլինեմ։ Լվա ինձ եւ ջուրից սպիտակ կլինեմ։ Լսել դու ինձ ցնծություն եւ ուրախություն, թող ցնցան այն ոսկորները, որ կոտրատեցիր։ Երեսը թաքցրու իմ մեղքերից եվ իմ բոլոր աներունությունները ջնջիր։ Սուրբ Սիրտ ստեղծիր ինձանում, ով Աստված, եւ ուղիղ հոգի նորոգի իմ ներսում։ Դեն մի գցիր ինձ քո երեսից եւ քո սուրբ հոգին մի վերառնիր ինձանից։ Դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը եւ կամավոր հոգով հաստատիր ինձ։ Ապա անօրեններին կսովորեցնեմ քո ճանապարհը եւ մեղավորները ետ կդառնան քեզ մոտ։ Հրկիր ինձ այրունից, ով Աստված, իմ փրկության Աստված, եւ իմ լեզուն կփառաբանի քո արդարությունը։ Տեր, բաց արա իմ շրթունքները եւ իմ բերանը կպատմի քո գովությունը, որովհետեւ դու պատարակ չես ուզում։ Եթե ոչ, ես կտայի քեզ եւ ողջակերներին չես համարում։ Աստծո ընդունելի պատարակները կոտրված հոգին է, կոտրված ու փշրված սիրտը դու չես անարգի։ Ով Աստված, բարի արա Սիոնին քո քաղցրությունով, Երուսաղեմին պարիսները շինիր, այն ժամանակ հաճո կլինեն քեզ արդարության պատարակները, ողջակեզներն ու մատաղները, այն ժամանակ արջարներ կմատուցանեն քո սեղանի վրա։ Հալելույա, ամեն։